Լավ, ինչի ես այդպես անում։ Առավոտ կանող քաղաքում ինչքան ոստիկան կա հավաքել ես։ Ողջ այգին շրջափակել տվել, որ 200 մետր ոտքով գնաս մի մասնաշենքից մյուսը։ Ախր արածիդ քաղաքական, տնտեսական, սոցիալական շարժարիթը ո՞րն է։ Ինչ ես ուզում ապացուցել եւ ում։ Ասենք գնացիր բողոքող մարդկանցից եւ լրագրողներից ոստիկանների մեջքի հետևում թաքնված։ Դա քեզ ինչ տվեց։ Ինչ մի մեծ նվաճում էր երկրի անվտանգության ամբողջ համակարգը քո մի քանի քայլի համար զբաղեցնելը։ Ով ինչ տեսավ ու ինչ հասկացավ, ում ստորացրեցիր, ում ինչ հասկացրեցիր։ Քո քաղաքացուն, քո ժողովրդին, հո թուրք չենք, ինչի համար ես այդպես քեզ պահում։ Էլ չեմ ասում, որ եթե անգամ մի մարդ դեմ լիներ այս անիմաստ դեֆիլեին, էլի չարժեր գնալ դրան։ Բայց այսօր մի մարդ չէր դեմ, մարդիկ դեմ էին։ Միթե այնքան մակերեսային ու հիմար մարդ ես, որ կարծում ես մարդկանց նոր սպիացող վերքը փորելը լավ միտք է, կամ չես կարողանում ազգի փրկչի ու հույսի քո ամպուլային հրաժեշտ տալ։ Դեռ մնացել ես 18-ի տակ ու կարծում ես, որ բոլորը պիտի քեզ սիրեն։ Հիասթափեցնեմ, բոլորը վաղուց քեզ չեն սիրում։ Դեռ ավելին, ատողների մեծ բանակ ես ձեռք բերել։ Հիմա ուր էլ գնաս, մի դավաճան գոռացող կլինի, չկասկածես։ Այնպես որ համակերպվիր սեփական ազգից պաշտպանվող ու թաքնվող իշխանության կոդերի հետ։ Նստիր մեքենան քո բազմաթիվ ԱԱՑ-ական թիկնապաների հետ ու գնա։ Գնա, գնա ուր որ գնում ես։ Մի երևա մարդկանց աչքին, մի հրահրի, վիրավոր ազգին մի կատաղեցրու։ Թե չէ մեկը, մի զոհվածի ծնող, մի գերու եղբայր, մի դաշնակցական կամ մի ՀՀԿ-ական չի դիմանա, հաշվե հարդար կտեսնի։ Քեզ համար չեմ մտահոգ, դու մարդկային ոչինչ չունես։ Անհանգիստ եմ, որ երկիրս նման իշխանապողության խարանից էլ չի ձերբազատվի։ Առանց այդ էլ, պարտվածի դաջվածք է կրում։